Հայ ժողովրդի փոխհարաբերությունները հարևան Ռուսաստանի հետ դեռ հնագույն ժամանակներից հիմնված են եղել ընդհանուր արժե համակարգի հոգևոր սկզբունքների, ընդհանուր գենետիկ ու առասպելաբանական հիմքերի վրա։ Հայ-ռուսական հարաբերությունների հետ կապված այստեղ շատ հստակ մի սկզբունքային խնդիր կա։ Հայաստանի Հանրապետությունը ինքը ընտրություն է կատարել, որպեսզի Ռուսաստանի Դաշնության հետ ունենա ռազմավարական գործընկերության հարաբերություններ։ Դրա հաշվին Հայաստանում, այո, տեղակայված է 102-րդ ռազմական բազան, այստեղ է հրթիրային, ուրեմն, ամբողջ մի հավաքածու, այստեղ է մեր նաև Միգերի և Սուերի միատ ամբողջ գունդ եւ այլն։ Ռուսաստանը Հայաստանին է տրամադրել ժամանակակից զենքեր, որի դիմաց ոչինչ չի վճարվել։ Այն տրվել է գրեթե անվճար, մինչդեռ Ադրբեջանը վճարել է 1 միլիարդ եւ ձեռք բերել զենքեր շատ ավելի ուշ, քան Հայաստանը, նկատում է Արամ Սարգսյանը։ Եվ Հայաստանը եւ Ադրբեջանը զինված են, կնշանակի, որ մի օր կարող է գալ եւ այդ հրացանը, որը պատին կախված է դեռ, անպայման կկրակի, չեխովի ասած։ Հրապարակախոս Վահրամ Մարտիրոսյանը օրեր առաջ Կենտրոն հեռուստաընկերության եթերում քննադատեց Արա Աբրահամյանին եւ Արթուր Չիլինգարովին։ Նա հայտարարեց, որ նրանք իրենց կապերն օգտագործում են սեփական բիզնեսի, այլ ոչ հայկական գործոնի ուժեղացման համար։ Անդրադառնալով արդեն այդ հաղորդմանը, որտեղ որ իրենց հրապարակախոս անվանող մարդիկ, որը մեկը ժամանակին ՀՀՇ-ի օրոք փասյանսներ էր գցում քաղաքական կուսակցությունների վերաբերյալ եւ թույն էր տապում իր տիրոջ օպոնենտների վրա, իդեպ ասեմ, քաղաքական անդիմության վրա, իրեն հիմա հրապարակախոս եւ օբյեկտիվ է համարում, մյուսը, որը ոչ մի կերպ չի կարողանում ձերբ ազատվի սովետական խորհրդային միության օրոք ձերբերված բարդույթներից, երրորդի անունը չի ցտեսա, չգիտեմ, չեմ էլ ուզում իմանալ, առանձնապես ինձ հետ արքիր չէին, եթե չլսեի այդ իրենց բարբաջանքը, երևի թե չնայել ընդհանրապես։ Ինչն է հարցը։ Մենք նմանվում ենք մի ժողովրդի, որը որ ինքը իրեն չի կարողանում ամեն հարցերում ապահովի, ինքը ինքնաբավ չի իր պետության մեջ, հա, ու անընդհատ փնթփնթում է մյուսների վրա, անընդհատ մյուսներին ինչ-որ բաներ է արել, քերուն ասում է, խիչ ես ես բերել, են չես տալիս, են չ… Սա մի ահավոր վատ հոգեբանություն է առաջակել։ Արդեն 10 տարուց ավելի է, ինչ Ռուսաստանում հայերի միությունը բավականին մեծածավալ գործեր ու աննախադեպ նախագծեր է իրականացրել։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ արդեն Արա Աբրահամյանին և շատ հարգարժան, նրա նման հարգարժան մի այլ մարդու Արթուր Չիլինգարովի, որը հերոս է և խորհրդային միության ժամանակ և Ռուսաստանի հերոսն է, կապ չունի քաղաքականության հետ, նրանք Ռուսաստանի այո քաղաքացիներ են, իրենք այդ երկրում ապրում են և պաշտոններ են գրավում վերջապես, նրանք այդ երկրի շահերը նաև պետք է ներկայացնեն։ Ինչ է նշանակում, թե նրանք գալիս են այստեղ Ռուսաստան գովաբանում կամ չգիտեմ, բա ո՞նց եք կարծում, նրանք պետք է ամրապնդեն այդ ամուր կապը։ Ինչ վերաբերում է Արա Աբրահամյանի գործնեությանը, ուղղակի ամոթ է, որ ես այդ մարդկանց բացատրեմ, թե այս առնվազն 20 տարվա ընթացքում և համարյա ամեն օր Արա Աբրահամյանը ինչ քայլեր է արել Հայաստանը, Հայաստանին օգնելու առումով։ Եթե որևէ մեկը կհամատվի իր հետ, ես կասեմ այո, բայց նա կարող է հերոստատեսությամբ տեսնի, որ մի մարդու, կոնկրետ օրինակն եմ ելել, Կիրանց գյուղում մի մարդու տունը այրվել է, հաջորդ առավոտյան զանգ տա, ասի գիտեք ինչ, մի հատ թող հաշվարկեն, ասեն ինչ արժի այդ մարդու տան կառուցումը նոր, ես այդ գումար իրեն տրամադրեմ, իրոք տրամադրել է, հիմա այդ տունը արդեն կառուցում է, Լոռի մարզում տեսել է, որ գայլերն են հարձակվել այդ խեղճ մարդկանց ուրեմը, ոչ խայ, զանգ ատվել, ասում է, եւ եկել են այդ գումարները տրամադրել, եւ այլն, որ ես պատմեմ, մա տասնյակ, հարյուրավոր բան, ստեղծագործական միությունները, ի դեպ ասած, այդ ապաշնոր, այսպես կոչված հրապարակախոսները կարող են մասնակցել այն մրցույթներին, որը ֆինանսավորում է Արա Աբրահամյանը ամեն տարի արդեն, վերջին առնվազն 7-10 տարին համարյա այսպես։ Այսինքն, նստել, դու քեզնից ոչինչ չես ներկայացնում ու փորձես իբր թե դրանով քեզ ավելացնես, որ ես նրա անունը տվեցի, ես չվախեցա, բայց դա ուրիշ Երյակին ավելի սազում, քան թե մարդ արարածին։ Ռուսաստանի հայերի միությունն ու համաշխարհային հայկական կոնգրեսն իր գործունեության առաջին օրվանից մեծ ուշադրություն են դարձրել Հայաստանի եւ Արցախի սոցիալ-տնտեսական զարգացմանն ու բարգավաճմանը, պետականության ամրապնդմանը։
Օֆսանն Ամնացականյան, Արման Գրիգորյան, Սլաքեյեմ։